Այսօր Choreg կբادرաստենք։ Choreg պատրաստելու համար պետք ունենք 6 հավկիթ, 1 բաժակ կաթ, 1 բաժակ շաքար, մահլեբ, 1 դարակ 200 գրամ ալյուր եւ տտ խմորմ։ Առաջ տտ խմորը պիտի պատրաստենք։ Տտ խմորի 1 տկալ շաքար գավելցնենք, 1 տկալ ալյուր եւ քիչիկ գաթ։ Գխառնենք, ավելի գխառնենք, մինչև որ այսպես մնա։ Հիմա կսպասենք քիչիկ որ մեծնա տտ խմորը։ Մինչդեռ կգնանք մահլեբը սխմել եւ փոշի դարձնել։ Լավ սխմել։ Եվ փոշի գլա։ Հիմա կսկսենք հավկիթները գոտրել։ 1, 2, 3, 4, 5 եւ վերջինը 7։ Ասամանի մեջ 1 կիլո ալյուր 3-0 դիտենս։ Մեջդեղը ձակ մբիենես։ Ու ձագի մեջ ես կսիս պաղատրիչները ավելցնել առաջ գատը։ Վերջը շաքարը։ Հիմա փոշի մահլեբը վերջը հալած գարակը վեց հավկիթները և նայր ինչպես մեծավ տտ խմորը։ Այս բոլոր տտ խմորը մեջ գտնես և ծրկերը մակուր գսկսիս խառնել։ Ամեն պաղատրիչները պիտի միացնես ու խառնես։ Եթե պետք ունիս ավելի ալյուր գավելցնես։ Վերջը սեղանին վրա ալյուր կտապես եւ խմորը հոն կներես եւ նորեն կխառնես։ Գռնաս տկալոկ օգնել։ Հիմա ես սպասես։ Իցկես փորին կովը դակուկ դեկմը եւ ես սպասես։ Ամանները կպատրաստես եւ երբ որ խմորը մցավ նորեն սեղանին վրա պիտի տնես եւ ես սկսիս պատրաստել։ Անկամենալ եւս կխառնես, երբ կգտնես որ ցերկեն չի պակսիր, պատրաստ է։ Ուրեմն կգադրես 6 կդոր։ Նորեն 3 ու 6 կդորները կպատրաստես։ Առաջին կդորը կառնես, քիչ ալյուր ցերկը կդնես եւ 3 մաս կգազմես։ Եվ հիմա կհյուսես։ Մեկ մույսին վերը, վերջը մույսը, նորեն մույսը եւ առաջինը պատրաստ է։ Եվ այսպես 6 չորեգները պիտի պատրաստես ու ամանին մեջ պիտի դեղավորես։
Հիմա որ արդեն ավանի մեջ դրիր, վիցկես նորեն տոմ մեծնան պուրինկով եւ հետո եւ որ քիչ մնան մեծան, հավ գիտով գնրգես, շատ լավ գնրգես եւ շուշման վերը գտապես։ Պավագան շուշման վերը պուրի մեջ գտնես, գսպասես եւ չորեգը պատրաստ է։ Եթե տանագը գտնես եւ տանագը մաս մակուր գլե, ուրեմն չորեգը արդեն պատրաստ է։ Անուշելա